Արա, այ Փարչակ, էս դու ես զակազ տվել, որ ինձ խփեն։ Գենա, էս ինչ խաղեր ես տալի, արա։ Դու սրա համար պատասխան ես տալու։ Հա, պատասխան կտամ։ Խաղը նոր ա սկսվում։ Դու եկել ես այդ անձիկոտ, ում ես զակազ տալի։ Տյուխի գիտում չես, որ խելացի մարդիկ շահումյանցիներից հեռու են կենում։ Հիմա դու ուզում էիր իմ հարազատի մահը իմ ձեռքով, այսուկը։ Գենա, դու հասկանում ես հիմա ինչ ես անում։ Դու գիտես իմ հետևը ովքեր են կանգնած։ Դրանց ո՞նց ես պատասխան տալու։ Փաթթած ունեմ քեզ էլ, քո քամակին կանգնածներին էլ։ Դե հիմա ասա, այսուկը, ով ա զակազ տվել Չորնին։ Գենա, հիմա զենքը իջացրա, խոսանք։ Ես իմ արածի համար պատրաստ եմ ու կվճարեմ։ Ինչ թիվ ասեք, կտամ, ախպերս։ Դե հիմա սխալվել եմ։ Կներեք։ Չորնի ջան, ոնց կասեք, տենց է կանեմ։ Ներող ախպեր։ Կներեք, սխալվել եմ։ Ես Աստված չեմ, որ քեզ ներեմ։ Ես հիմի արգանիզավատ կանեմ քո վստրեչը Աստծու հետ, թող ինքը որոշի, քեզ ների, թե ոչ։